Վարդը Զիրավունքթիվի տաղավարում հյուրընկալել են Երևանի պետական համալսարանի արևելագիտության ֆակուլտետի դեկան թուրքագետ Ռուբեն Մելքոնյանին, շնորհակալություն պարոն Մելքոնյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Մելքոնյան, շուտով լրանում է Սևրի հաշության պայմանագրի 100-ամյակը, որը կնքվեց Թուրքիայի սուլթանական կառավարության և առաջին համաշխարհային պատերազմը հաղթած երկրների միջև ըստ էության։ Սա չգիտեմ որքանով է նշելու առիթ, բայց հաստատ առիթ է բարձրաձայնելու նաև հայկական հարցի մասին։ Ինչ կասեք այս մասին, հա, ի վերջո սա սովորական թուղթ էր մեզ համար, թե այն ունի այն բաղադրիչները, որոնք այսօր էլ տեղին է բարձրաձայնել։ Նախ, այո, պետք է ֆիքսել, որ Սևրի հաշտության պայմանագիրը մի փաստաթուղթ է, որի շուրջ աշխատել են ժամանակի մեծ դերությունները և որի շուրջ քննարկումներ տեղ են ունեցել ըստ էության համաշխարհային մակարդակով, և կարևոր է փաստել, որ այդ մակարդակով արձանագրվում է հայոց պահանջատիրությունը, այդ մակարդակով ֆիքսվում են սահմանները, ընդ որում ֆիքսվում են դրանց հայկական պատկանելության հիման վրա, այսինքն ոչ թե դա նվիրում էին հայ ժողովրդին, այլ դա հայ ժողովրդի բնորանի մի հատվածներ, որը աշխարհի այսպես մեծ դերությունները համաձայնվում էին հատկացնել Հայաստան պետության։ Այս առումով ինքնին հետարքիր փաստ է և կարևոր է, ուստի այդ պայմանագրի ստորագրման 100-ամյակը անպայմանորեն պետք է ուրեմն ուշադրության կենտրոնում լինի, բայց միևնույն ժամանակ այստեղ կան այլ ծայրահեղություններ, չպետք է նախ ֆետիշացնել այդ ամենը, որովհետև փաստորեն իրական քաղաքականության մեջ այդ պայմանագիրը նաև այդ ժամանակ որևէ լուրջ ազդեցություն չի ունեցել և չէր էլ կարող ունենալ, որովհետև ստեղծված իրավիճակը, պայմանները այնպիսին էին, որ այդ պայմանագրի կենսագործունեության իրականություն դառնալու հնարավորությունները չափազանց քիչ էին։ Ինչու, որովհետև այդ տարիներին արդեն հենց 20 թվականին փաստորեն Թուրքիայի մի հատվածում ծավալվում էր Մուստաֆա Քեմալի գլխավորած շարժումը, որը բերելու էր Թուրքիայի Հանրապետության ձևավորման, որը պայքարում էր անտանտի պետությունների դեմ նաև և ըստ էության հետս հետ դառնում էր դրության տերը, հաղթելով հույներին, տարբեր ճակատներում կարողանալով հաղթանակներ տանել և ի վերջո անգլիացիների և ֆրանսիացիների հետ գալով համաձայնության, իդեպ Ֆրանսիան էր նաև պայմանագրով ավելի ուշ Անկարայի ճանաչում է, որ Սևրի պայմանագիրը պետք է դառնա առվոչինչ, այն նույն Ֆրանսիան, որը պաշտպանում էր հայկական շահերը, նույն Ֆրանսիան, որ Կիլիկիայում հայերի շահերը նույնպես զոհաբերեց իր պետական տարբեր խնդիրների համար, և այլն, և այլն։ Այսինքն, իրականությունը ռեալ քաղաքական կյանքում այլ հունով էր ընթանում, և մյուս հարթությունը 1920 թվականի օգոստոսին Հայաստանի առաջին հանրապետությունը Սևրի պայմանագրի ստորագրումից կարճ ժամանակ հետո բախվելու էր թուրքական սպառնալիքի հետ, թուրքական զորքը ներխուժելու էր Հայաստանի Հանրապետությունը, և ամիսներ անց մենք կանգնելու ենք ըստ էության կապիտուլացիոն մի պայմանագրի առջև, Ալեքսանդրապոլի պայմանագիր։ Պարոն Մելքոնյան, ինչու Քեմալական Թուրքիայի, այսպես ասած, բախումներում մնացինք մենակ, հա, ուր էին այն մյուս պետությունները, որոնց հետ միասին հաշտության պայմանագիրը ստորագրել։ Մեծ քաղաքականությունը իր խաղի կանոններն ունի, եթե հիշում եք հայտնի մի խոսք կա այդ ժամանակ, երբ Հայաստան պետությունը կանգնած էր օրասական վիճակի առջև, մենք դիմեցինք մեր օֆիցիալ դաշնակցին Մեծ Բրիտանիային խնդրելով օգնել, և Մեծ Բրիտանական հայտնի պատասխանը, որ անգլիական նավերը չեն կարող հասնել Կովկասյան լեռներ, և մենք մնացինք այո միայնակ թուրքական սպառնալիքի առջև, և այստեղ երիցս էլի ճիշտ էր նժդեհը, որ հույսը դնելով միայն մեր վրա կարողացավ այլ ռազմաճակատում Լեռնահայաստանում պահպանել ստրատեգիական կարևոր մեր տարածքը, Սյունիքը, որի շնորհիվ էլ հետագայում Հայաստանի Հանրապետությունը ըստ էության գոյություն ունեցավ։ Մինչև այսօր էլ, ինչպես տեսնում ենք, այդ տարածքը և տարածքը պահպանած զորավարը նշդեհը շարունակում է մնալ թիրախ տարատեսակ ուժերի, ներքին թուրքերի և արտաքին թուրքերի համար։ Եվ կարծում եմ, որ Սևրը, եթե վերադառնանք այսպես իրատեսական դաշտ, մեզ համար երկու բան պետք է խորհրդանշի։ Առաջին, ինչպես ասացի, հայկական պահանջատիրության
այսպես համաշխարհային ընկալումը, ընդունելությունը կամ ֆիքսումը, եւ երկրորդը այն, որ մենք չպետք է տրվենք մտածածին ոչ իրատեսական գաղափարներին, նաեւ պայմանագրերին, այլ պետք է հետամուտ լինենք իրատեսական, ավելի շոշափելի, թեկուզ փոքր, բայց կարևոր հաղթանակներ ու ձեռքբերումների պահպանման։ Ես կարծում եմ, եթե այսպես ձևակերպենք SEVR-ի դասերը, ապա այդ դասերը այսօր էլ այժմիական են, և մենք այսօր էլ բախվում ենք մոտարապես նույն երևույթների հետ, տարվում ենք ինչ-որ մտածածին գաղափարներով, հույս ենք դնում ինչ-որ տարբեր պրոցեսների վրա, որ աշխարհը կդատապարտի Թուրքիային, աշխարհը չի թույլ տա Ադրբեջանը ինչ-որ բաներ անի, բայց մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը իրականացնում է մշակութային եղերն, Ադրբեջանը վարում է ցեղասպան քաղաքականություն, Ադրբեջանը հերոսացնում է մարդասպան Ռամիլ Սաֆարովին և բուծում է նմանատիպ Ռամիլ Սաֆարովներ, բայց աշխարհը լուռ է ըստ էության։ Թուրքիան մսկիթի է վերածում Սուրբ Սոֆիայի տաճարը, Թուրքիան ներխուժում է Սիրիա, Թուրքիան ներխուժում է Լիբիա, Թուրքիան հիմա փորձում է ներխուժել նաև Հարավային Կովկաս, և աշխարհը կրկին մեծ մասամբ լուռ է, դրա համար մենք կարծում ենք պետք է այս ամենից այն ստանդարտ ծեծված խոսք է, բայց դասեր քաղենք ճիշտ կողմնորոշվելու համար։ Պարոն Մելքոնյան, այդ դասերից մեկն է նաև այն, որ չպետք է հույսներս դնենք արևմուտքի վրա, ինչպես SEVR-ի դեպքում, հա, թե սա էական չէ։ Ոչ, ես կարծում եմ դա կարևոր դասերից է, արևմուտքի վրա հավաքական իմաստով երևի պետք է համագործակցության ճիշտ այսպես ձևաչափերը գտնել և հասկանան, թե որ հարթություններում մեր շահերը կարող են համընկնել և որտեղ մենք կարող ենք համագործակցել։ Եվ կան այստեղ տարածաշրջանային խաղացողներ, իդեպ տեսեք 100 տարի հետո էլ ընդհանուր պատկերը չի փոխվել, 100 տարի առաջ այս տարածաշրջանում կար երկու վճռորոշ բանակ, ռուսականն ու թուրքականը, բայց մենք համագործակցում էինք արևմուտքի հետ, 100 տարի հետո այսօր մենք տեսնում ենք, որ այս տարածաշրջանում էլի մոտավոր նույն պատկերը վերականգնվում է, էլի տարատեսակ հարցերում աշխարհակաղակական վճռորոշ դեր ունեն Ռուսաստանն ու Թուրքիան, էլի այս տարածաշրջանում երկու կարևոր բանակներ կան, ռուսականն ու թուրքականը, և էլի մեր մոտեցումները նույնն են, և մեր հանդեպ մոտեցումներն ունեն, էլի մենք Թուրքիայի համար թիրախ ենք, էլի մեր արտաքին կողմնորոշումները չկողմնորոշված են, էլի մենք ինչ-որ հույսերի այսպես ազդեցության տակ ենք, պրիմիտիվ մտածողության դրսևորումների տակ ենք, ընդ որում այդ մտածողությունը ոչ միայն ոչ մասնագիտական շրջանակներում է, այլև պատասխանատուների մոտ, քաղաքական գործիչների մոտ, որոնց ապակողմնորոշիչ քարոզը ժողովրդին կրկնակի դատապարտելի է, եթե չասեմ դավաճանական։ Այսինքն, եթե ավելի առարկայացնեմ, մենք 100 տարի առաջ մեր պետականությունը և մեր ժողովրդի մի մասի գոյությունը փրկել ենք նաև, առաջին հերթին մեր անձնական մեզ վրա հույս դնելով մեր ջանքերի շնորհիվ, ինչպես ասացի, Նժդեհի և մյուս երախտավորների, և մյուսը նաև հայ-ռուսական բարեկամական դաշնակցային հարաբերությունների վրա։ Ներկայումս պատկերը էլի նույնն է, և կտրելով այն ծառի ճյուղը, որի վրա մենք հիմա կառուցել ենք մեր պետության անվտանգությունը, մենք կործանում ենք, մենք փորձում ենք վնասել ինքներս մեզ։ Այսինքն, հիմա մենք տեսնում ենք, երևի կանխելով ձեր մյուս հարցը, որ այսօր թուրքական ներկայությունը ռազմական ընդհուպ մոտեցել է մինչև մեր Նախիջևանյան սահմանին, բայց կան պատեհապաշտներ, ես չեմ զլանա անվանել նրանց բախտախնդիրներ, որոնք գիտակցված խաղում են այս ժողովրդի ու այս պետության ճակատագրի հետ, որոնք կոչ են անում, օրինակ, հակառուսական տրամադրությունները էսկալացիա հասցնելով հրաժարվել 102-րդ ռազմաբազայից և վերջ տալ հայ-ռուսական ռազմական համագործակցությանը։ Եթե դրա հիմնավորումները ընկալելի լինեին, միգուցե դա կարելի էր քննարկել, բայց այդ հիմնավորումները իրավիճակի ու պատմության չիմացությունն է, այդ հիմնավորումները անձնական շահագրգռությունն ու տարատեսակ ֆինանսական շահագրգռությունն ու կողմնորոշումներն են, որոնք անթույլատրելի են դարձնել գերակա
մեր ազգային պետական շահերից ավելը։ Պարոն Մելքոնյան, այսօր ինքը շատ է քննարկվում, ի վերջո ինչ է ուզում Թուրքիան Ռուսաստանի հետ բանակցել, նույն ֆինանսական, այսպես ասած, շահերից ելնելով, թե ճիշտ հակառակը գնալ ուղիղ Բախման։ Տեսեք, ռուս-թուրքական հարաբերությունների վերջին տարիների դինամիկան կամ ոճը որոշակի փոփոխություններ են ենթարկվել, բայց այնուամենայնիվ ինչ որ տեսանելի տրամաբանության շրջանակներում են այդ բախումները կամ ինչպես ասում են պրոքսի պատերազմները, այսօր ռուս-թուրքական պատերազմներ մենք տեսնում ենք տարբեր տարածաշրջաններում, նույն Սիրիայում մենք տեսանք, որ թուրքական բանակի առաջխաղացումը կասեցվեց ռուսական ուղիղ միջամտությամբ, և այսօր այն, որ Թուրքիան օկուպացրել է Սիրիայի մի հատված, այլ ոչ ամբողջ Սիրիան կամ ավելի մեծ հատվածներ, նաև այս բախման հետևանքով է կամ շնորհիվ է։ Մոտարպես համանման պատկեր կարող ենք ուրվագծել Լիբիայում, մի փոքր իհարկե ուրիշ, բայց այնտեղ էլի ռուս-թուրքական ստեղության բախում է գնում, և հաջորդ տարածաշրջանը կարող է լինել և արդեն է Հայաստանը, Հարավային Կովկասը, որտեղ էլի բախվում է ռուս-թուրքական շահեր, քաղաքական, ռազմական, տնտեսական և այլն, և հիմա տեսնում ենք, որ ոճը շփվելու բախման գրեթե նույնական է, այսինքն թուրքական դիվանագիտությունը կառուցված է ոչ թե միջազգային չափորոշիչների, ոչ թե ինչ-որ համամարդկային արժեքների, այլ կառուցված է ուժի, խորամանկության, այդ պահին ստեղծված իրավիճակից հնարավորինս շատ օգուտ քաղելու վրա։ Իհարկե սա տրամաբանական է, բոլոր երկրներն էլ փորձում են իրավիճակից ավելի շատ օգուտներ քաղել, բայց բնորոշ գիծը հետևյալն է։ Օրինակ, թուրքական զորքը մտնում է Սիրիա, ասում է, ես անում եմ հակահաբեկչական պատերազմ, ապահովում եմ անվտանգության գիծը, այնուհետև սկսում են բանակցել ռուսների հետ, կամ էլի ինչ-որ մի առաջխաղացում են անում, հետո սկսում են բանակցել, և հիմա մոտավորապես նույն դրվագները մենք այստեղ կարող ենք տեսնել։ Թուրքական զորքը մտնում է Նախիջևան, ասում են մենք ադրբեջանի հետ զորավարժություններ ենք անում, հաջորդ պահին ասում են Ադրբեջանը, որպես մեր ռազմավարական դաշնակից, ունի մեր անվերապահաջակցությունը և ամեն կերպ, և նաև ռազմական առումով մենք Ադրբեջանի կողքին ենք, զուգահեռ տեղի ունենում Պուտինի և Էրդողանի հեռախոսազրույց, տեղի ունենում բազմաբնույթ քննարկումներ, միգուցե դրանց մեջ կա և գազային հատված, այսինքն գազի շուրջ, տնտեսական հատված, սիրիական, լիբիական և այլն և այլն, բայց արդեն փոփոխված այսպես ստարտային պայմաններով։ Հիմա, քանի թուրքական, ադրբեջանական այս զորավարժությունները ընթանալու են, ես կարծում եմ ռուս-թուրքական բանակցությունները ավելի ինտենսիվ են լինելու, որովհետև այստեղ դեֆակտո և դե յուրե փաստորեն հիմա մենք գործ ունենք թուրքական ռազմական ներկայության հետ Նախիջևանում, Երևանից ոչ շատ հեռու։ Պարոն Մելքոնյան, սա նախադեպ է, թե սովորական բնույթ է կրում, կարծես թե նախկինում այսպես չէր ֆետիշացվել, հա, որ թուրքական զորքը մտնում է Նախիջևան, ունեցել ենք մենք նման դեպք, թե սա կարելի է որոշակի առումով տարբերակել։ Նախ հստակ տարբերակում կա, տեսեք, աննախադեպ չէ ինչքանով, որ Թուրքիայի և Ադրբեջանի միջև կա ուրեմն ռազմական և համապատասխան պայմանագիր, համաձայն որի նրանք նաև համատեղ զորավարժություններ իրականացրել են, իսկ այս իմաստով եղել են զորավարժություններ, բայց աննախադեպ է այս ամենի քարոշչական, քաղաքական և այլ ասպեկտները։ Նախ, ուրեմն այս ծավալի թուրքական զորք հատկապես Նախիջևանում, իհարկե այլ հատվածներում էլ ուրեմն ռազմական այդ ստորաբաժանումները կան, բայց հիմնական շեշտը քարոշչական դրվում է Նախիջևանի վրա, ուրեմն զորքի մուտքը Նախիջևան, որը ուղեկցվում է պանթյուրքիստական, մեկ ազգ երկու պետություն այդ լոզունգների տակ, մյուսը, որ թուրքական զորքը գալիս է որպես սպառնալիք Հայաստանին, այսինքն պարզ բաց տեքստով բոլոր պատասխանատուները թուրք, նախագահ լինի, պաշտպանության նախարար, արտգործ նախարար, պատգամավորներ եւ այլ, բոլորը բաց տեքստով ասում են, որ այո, թուրքական զորքը մտնում է Նախիջևան,
որպես սպառնալիք Հայաստանին, որպես հակակշիռ հայկական իրենց ձևակերպմամբ սանդրանքներին, տավուշում եւ այլն եւ այլն։ Ուրեմն ընդունելությունը քարոշչական այս շեշտադրումները իրոք աննախադեպ են։ Թուրքիայի ակտիվությունը այս հարցում, հատկապես Տավուշյան դեպքից հետո, իրոք աննախադեպ է։ Երբեք այս ծավալի քաղաքական ռազմական հայտարություններ, գործողություններ չեն եղել, եթե չհաշվենք 92-3 թվականները, երբ Թուրքիան ուղղակի ուզում էր պատերազմ սկսել Հայաստանի դեմ, ելի շահարկելով Նախիջևանը, ասելով, որ իբրև Հայաստանը գրավել է Սանդարակը եւ նրանք մտնում են։ Եվ այստեղ ի՞նչն է վտանգավոր, ինչու են իրենք անցած շահարկում Նախիջևանը։ Տեսեք, այդ զորքեր, թուրքական զորքերը նաև լինելու են Բաքվում, Գանձակում, Եվլախում եւ այլն, բայց ամբողջ քարոշչական եւ լրատվական տիրույթում շեշտվում է Նախիջևանը, որովհետեւ այստեղ կա նաև ըստ իրենց մեր որոշ պատմաբաններ վիճարկում են այս թեզը, բայց այնուամենայնիվ սա թուրքական նաև պաշտոնական թեզերից մեկն է, ըստ իրենց Կարսի եւ Մոսկվայի պայմանագրով Թուրքիան ունի իրավասություն Նախիջևանի վրա երրորդ երկրի հարձակման դեպքում կամ սպառնալիքի դեպքում ուղիղ միջամտել պրոցեսների նաև ռազմական առումով։ Եվ հիմա է Թուրքիայի պաշտպանության նախարարը ընդամենը մի քանի օր առաջ հիշեց Կարսի պայմանագիրը Նախիջևանի այդ դրվագով։ Իսկ Թուրքիայի պես երկրի պաշտպանության նախարարը պատմական պայմանագրերին հղում կարող է տալ հաստատ ոչ գիտական ուսումնասիրությունների ծիրում, այլ հստակ քաղաքական ռազմական, այսպես ասած, ակնարկների ծիրում։ Եվ այս առումով նաև նախադեպել կա, երբ էլի նույն 93-ին Թուրքիան հղում տալով Կարսի պայմանագրին զորքերը մոտեցրել էր ընդ մինչև հայ-թուրքական սահման։ Այսինքն այս առումով սրանք աննախադեպ զարգացումներ են, եւ նաեւ հաշվի առնելով Թուրքիայի այսպես ագրեսիվության աճը եւ անկանխատեսելիությունը, եւ նաեւ հաշվի առնելով այն ստրատեգիական մոտեցումը, որ Թուրքիան ունի տարածաշրջանին, կարող ենք ակնկալել ցանկացած բացասական, այսպես ասած, սցենարի ակտիվացում, եւ որոշ ժամանակ առաջ առիթ ունեցել էի իմ անհանգստությունները հայտնել, նաեւ այդ ամենը տեղավորելով թուրքական ռազմավարության մեջ, որ ըստ թուրքական ծրագրերի նրանք պետք է կոնկրետ գործողություններ եւ տարածքային նաեւ օկուպացիաներ իրականացնեն Սիրիայում, Իրաքում, Լիբիայում ու Հարավային Կովկասում։ Սիրիայում, Իրաքում, Լիբիայում այդ պրոցեսները ընթանում է, ես ահազանգել եմ, որ հաջորդը լինելու է Հարավային Կովկասը, եւ հիմա այն ինչ որ տեղի ունենում, շատ մոտ է թուրքական ստրատեգիական նպատակներին, եթե հաշվի առնենք, որ այդ նպատակների մեջ երկու կարևոր տարածք կա՝ Բաթումը եւ Նախիջևանը։ Բաթումը այս պահին արդեն թուրքական ազդեցության տակ է, անզեն աչքով մենք նույնիսկ կարող ենք տեսնել այնտեղ ինչքան թուրքական ներկայություն կա, սկսած հոգևորից վերջացած բիզնես, եւ մյուս կետը Նախիջևանն է, որտեղ եթե այս զորավարժություններից հետո այնտեղ հայտնված թուրքական զորքը հետ չգնա, ապա կստացվի, որ դե ֆակտո ու դե յուրը Թուրքիան, այսպես ասած, օկուպացրել է Նախիջևանը կամ զբաղեցրել է Նախիջևանը։ Այն որը կարող են ունենալ նաև դա Ադրբեջանի համաձայնությամբ եւ ուրախությամբ։ Այնուհանդերձ սա մեր կռիվն է, թե Ռուսաստանին հաշվի առնելով այն, որ Սուրբ Սոֆիայի եկեղեցին մզկիթի վերածելը ըստ էության առաջին հերթին հենց կոնկրետ ուղված է Ռուսաստանին, հա, նկատի ունենալով, որ սա ոչ թե կաթոլիկ եկեղեցի, այլ հենց կոնկրետ ուղափառ եկեղեցի։ Ի վերջո այն յաթաղանը, որը բարձրացրեց Էրվասը նույն այդ արարողության ժամանակ, ում էր ուղված։ Ես ձեր հարցին փորձեմ 3 այսպես հարցությունն պատասխանել։ Առաջինը, թուրքական հավաքական մտածողության մեջ Հայաստանն ու Ռուսաստանը մեկ ընկալում ունեն, մեկ հարթության մեջ են ընկալում։ Եվ դրա դրսևորվել է տարբեր պաշտոնյաների, նախագահների հռետորաբանության մեջ։ Օրինակ, ամենավերջիններից մեկը այն է, որ Թուրքիայի նախկին նախագահ Սուլեյման Դեմիրելը ասում է, հայկական հարցը կամ Հայաստանի հարցը ինքնին մեծ հարց չի, բայց մեծ քաղաքականության հարց է։ Եվ ձևակերպում է դա, որ Հայաստանն առանձին մեծ խնդիր չէ Թուրքիայի համար լուծելու,
ռազմական առումով, բայց քանի որ Հայաստանը հայ-ռուսական ընդհանուր պրոբլեմի խնդրի մի մասն է կազմում, ուրեմն դա այլ է։ Երկրորդը մեր խնդիրն է, մեր խաղը թե մեր խաղը չէ։ Տեսեք, մենք դառնում ենք ակամա, ուզած կամ չուզած, մեծ խաղի մի մաս, երբեմն օբյեկտ, երբեմն սուբյեկտ, եւ այնուամենայնիվ մենք լինելով այս տարածաշրջանում չենք կարող այդ մեծ խաղի մասը չլինել, որովհետեւ այդ մեծ խաղը ուղղակիորեն մի մասով վերաբերում է մեզ։ Այն հայտնի ձևակերպումը կա, եթե դու չես զբաղվում քաղաքականությամբ, քաղաքականությունն է զբաղվում քեզնով, եթե մենք այս խաղի մաս չենք, ապա անպայմանորեն այս խաղը մեզ մի օր վերաբերելու է։ Եվ երրորդը Սուրբ Սոֆիայի հետ կապված, ճիշտ ասած, ես էլ երևի այսպես իմ մասնագիտությունը ինձ թելադրում էր մի փոքր այդ հարցում ռոմանտիզմի կամ ասպետականության գիրկ ընկնել Սուրբ Սոֆիայի համար, ես էլ մտածում եմ, որ առաջին հերթին Ռուսաստանը այսպես պահանջատեր կլինի կամ հասցեատեր կլինի, ինչ իմաստով, ինչպես խաչակրած արշավանքների ժամանակ խաչակիրների համար վերջնական նպատակը եղել է Երուսաղեմը, Սուրբ տարածքների ազատագրումը, այնպես էլ Ռուսաստանի պատմության մեջ կայսերական բոլոր ռուս-թուրքական պատերազմների այսպես գաղափարական հիմքում եղել է Կոստանդնուպոլսի եւ Սուրբ Սոֆիայի գրումը։ Նույնիսկ շատ սիմվոլիկ Սուրբ Սոֆիան համարվել է, ասենք օրինակ Սուրբ Սոֆիայի Մարակերտը միշտ պահվել է կայսրերի մոտ, առասպելներ կան եւ այլն, այն կայսրական ընտանիքում բազմաթիվ մարդկանց անվանել են Կոստանդին, այն նպատակով, որ ազատագրեն Կոստանդնուպոլիսը եւ այնտեղ նրանց թագադրեն, եւ ի վերջո Ռուսաստանը իր քաղաքական պատմական ինքնության մեջ իրեն համարում է երրորդ Ռոմ, Բիզանդիայից հետո երկրորդը, այս իմաստով այո, հասցեատեր կարող է լինել Ռուսաստանը, բայց այստեղ կարող ենք երկու հանգամանք ֆիքսել։ Առաջինը, խորհրդային շրջանում, այսինքն ռուսական կայսրության անկումից հետո այս պետական մտածողությունը ստեղծել դադարել է գոյություն ունենալ, նաև երևի աթեիզմի եւ այլնի հազդեցության տակ, այլևս Սուրբ Սոֆիան այդ խաչակրած արշավանքների նման վերջնակետ չէ։ Եվ երկրորդ, ներկայիս Ռուսաստանը ռուս-թուրքական հարաբերությունները պայմանավորում է ավելի ռեալ քաղաքական տնտեսական շահերով, եւ ցավոք սրտի մշակութային բաղադրիչը մղված է երկրորդական, երրորդական, այսպես հարթություն չկա այդ մշակութային բաղադրիչը, որ օրինակ ռուսական հուշարձանների բացման համար Ռուսաստանը շատ մեծ ճորճնշումներ գործադրի Թուրքիայի նկատմամբ, իսկ նման փաստեր բազմաթիվ են, նույն Կարսում ռուսական եկեղեցիները վերածված են մսկիթի, Սուրմալույում կան, Սարիղամիշում ռուսական կայսրերի որսորդական պալատը պղծված եւ այլն, եւ այլն, բայց դա երբեք այդ մշակութային եղերը նաեւ ռուսական մշակույթի հանդեպ է եղել, կոնկրետ Կարսի, ուրեմն Սարիղամիշի եւ այդ տարածքներում, Էրզրումի, որտեղ ռուսական ազդեցություն եղել, բայց դա այդ օրակարգում ռուս-թուրքական քաղաքական հարաբերությունների փաստորեն չկա։ Եվ Սուրբ Սոֆիայի հարցն էլ ըստ էության այդ նույն կոնտեքստում տեղավորվեց, բավարարվեցին հայտարարություններով, տարատեսակ պահանջներով, եւ Թուրքիան էլ համաձայնվեց կոմպենսացնել։ Իդեպ մոտ օրերս Թուրքիային բացվելու է, վերաբացվելու է Տրապիզոնում ուղափառ մեծ տաճար, շատ ուղափառ աշխարհի համար կարևոր, եւ հիմա պաշտոնական քարոշյա մեքենան դա հակադարձում է, ասում է Սուրբ Սոֆիան վերցրել ենք, բայց փոխարենը մյուս կարևոր տաճարը բացում ենք որպես քրիստոնեական տաճար, դե լավն էլ տեսեք, եթե վատը տեսնում եք, դա ապա լավն էլ տեսեք։ Պարոն Մեքոյան, այդ առողջության ժամանակ եւս մեկ ուշագրավ դրվակ կար, հա, Airbus-ը, այդ հոգեորականը անզովում էր Աթաթուրքին, սա ինչ էր նշանակում եւ ինչ ազդեցություն այն կարող է ունենալ։ Դա սա այսպես շատ խորքային մի երևույթի մաս է կազմում, կամ այդ այսբերգի երևացող հատվածն է, բացատրեմ, թե շատ կարճ։ Աթաթուրքը այսպես աշխարհիկ պետության հիմնադիր ու ճանտագովն է, եթե Սովետական Միությունում աթեիզմն էր այսպես գլխավոր գաղափարախոսություններից մեկը, ապա Աթաթուրքի Թուրքիայում
աշխարհիկություններ, որտեղ պետությունն անջատված էր եկեղեցուց, կար, ուրեմն, կրոնից, հետևաբար կրոնի դերը էականորեն ստորադասված էր, եւ Թուրքիայի պարագայում կամ թուրքական ասորակության պարագայում սա էլ ավելի ցավոտ է ընկալվում, ինչու, որովհետեւ Թուրքիան 16-րդ դարից սկսած մինչև 1924 թվականը համարվել է նաև խալիֆայություն, այսինքն համայն մուսուլման աշխարհի հոգևոր կենտրոն, եւ խալիֆը, որը սուլթանն էր միևնույն ժամանակ, համայն մուսուլման աշխարհի հոգևոր առաջնորդն էր։ Աթաթուրքը փաստորեն վերածվել է խալիֆայությունը, վերածվել է խալիֆի ինստիտուտը, թուլացել է կրոնի դերը, և Սուրբ Սոֆիայի տաճարը, որը համարվում է իսլամի հաղթանակ քրիստոնեության նկատմամբ, դարձել է թանգարան, և իսլամական տեսանկյունից նա նզովքի արժանի է, և սա նաև այսպես թուրքական իսլամամետ հասարակական քաղաքական շրջանակների համատեղ գնահատականն է, որով Քեմալի ստեղծած պետությունը և հանրապետության որոշակի տարիներ նրանք համարում են, անվանում են անհավատ հանրապետության շրջան, այսինքն անհավատ, ասելով այնտեղ, որտեղ իսլամի դերը նվազած, և սա փաստորեն ցանկացած հոգևորական իսլամ դավանող պետք է նզովի այն շրջանը եւ այն մարդկանց, որի ժամանակ տեղի ունեցել փաստորեն իսլամի հետընթաց, և այսօր դա Թուրքիայում եւս մի տաբուի կոտրելու ցուցիչ է, այսօր ակտիվ այդ հասարակական քննարկումներն են, այդ ձեր նշած նզովքը, Աթաթուրքի կերպարը եւ այլն, ում հետ Էրդողանը երկար ժամանակ մրցում էր, և հիմա երկար ժամանակ էլ հաղթում է արդեն Աթաթուրքի այդ աշխարհի կերպարին, դառնալով արդեն նոր Թուրքիայի, Էրդողանական Թուրքիայի խորհրդանիշ և գլխավոր առանցք։ Աշխարհախաղական վերջին զարգացումները մեզ կարող են վերադարձնել ի վերջո Սևրի պայմանագրի կյանքի կոչման, թե սա մնալու է անհաս երազանք, ինչպես Լևոն Տեր-Պետրոսյանն էր նշում, մատնանշելով, որ միևնույնն է Թուրքիան ուժեղ է և կարող է ճնշել Հայաստանը։ Ես կմեջ բերեմ ինձ համար շատ ավելի արժեքավոր կերպարներից մեկին և անհամեմատելի իհարկե արժեքավոր Գարեգին Նժդեհի խոսքը, որն ասում է, որ պայմանագրերը ապրում են այնքան ժամանակ, ինչքան նրանց կյանք տված պայմանները, այսօր ցավոք սրտի Սևրին կյանք տված պայմանները վաղուց չկան, Սևրին կյանք տված պայմանները չկային անգամ 1920-ին, ուստի ես կարծում եմ, որ Սևրի պայմանագիրը պետք է մնա մեր հավաքական ընկալման մեջ, որպես դասեր քաղելու, չսխալվելու, եղածի սխալների վրա այլևս ճիշտ քաղաքականություն վարելու համար կարևոր ցուցիչ, հոգեբանական միգուցե հարթությունում իր կարևոր տեղը պետք է զբաղեցնի, բայց Սևրի վրա կառուցել ռեալ քաղաքական իրավական ինչ-որ պրոցեսներ, ես կարծում եմ, այս պահին ճիշտ չէ, առնվազն ճիշտ չէ, եթե չասեմ, որ իրատեսական չէ։ Նույնը նաև կասեք Վուդրո Վիլսոնի իրավարար վճռի մասին, ըստ էության որպես դրա հետևանք կամ արդյունք։ Ըստ էության այո, դրա հետևանքն է, դրա բաղկացիչ մասն է։ Ես, չգիտեմ, իմ դասախոսների ժամանակ իմ ուսանողներին միշտ ասում եմ, այն պահին, երբ 1920 թվականի օգոստոսի 10-ին Հայաստանում սով էր, Հայաստանում գաղթականների հոծ թիվ կար, և անգամ համաճարակ էր, երբ Հայաստանի ղեկավարներից Արամ Մանուկյանը անգամ համաճարակից մահանում էր, աշխարհը մեզ նվիրեց Սևրի պայմանագիրը և նվիրեց Վուդրո Վիլսոնի իրավարար վճիռն ու այդ քարտեզը, բայց մենք այդ ժամանակ ակնկալում էինք հաց և օգնություն թուրքական սպառնալիքի դեմ և թուրքական բանակի դեմ, դրա համար մենք պետք է հասկանանք մեզ բարոյական հաղթանակներն ու նման իրավարար վճիռներն են պետք, թե ավելի իրական շահերը և մեր անվտանգությունը, մեր ժողովրդի ու պետականության անվտանգությունը երաշխավորող ավելի ճիշտ այսպես կռվաններ։ Այս պայմանագրով փափուկ բարձրվեց նաև քրդերի, հա, գլխի տակ, նրանց խոստանալով Քուրդիստան պետությունը, այսպես ասած, կարող ենք ասել, որ այս հարցում գոնե Հայաստանն ու քուրդերը կարող են ինչ-որ համագործակցել կամ նույն բախտին են արժանացել, թե անհամեմատելի էր։ Այո, կարևոր է, որ այդ պայմանագիրը երևի միակ պայմանագիրն է, որտեղ Քուրդիստան եզրույթն է ձևակերպված,
Բայց այդ ամենով հանդերս ևս մի մեզ համար պրոբլեմատիկ բաղադրիչ է, ինչու, որովհետև Քուրդիստանը ծրագրվում էր մի մասը ձևավորել հայկական բնորանի վրա, և ես չգիտեմ ինչքանով ենք մենք բախտակիցներ, բայց այդ պետությունը ձևավորվելու էր մեր իրավունքների ոտնահարման և մեր բնական տարածքների մի մասի այսպես օտարման հիման վրա, այնպես որ կարծում եմ պայմանագրի այդ հատվածը հետարքիր է, որ ձևակերպումը կա Քուրդիստան պետություն ստեղծելու, բայց թե դրա տակ եղած մնացած հանգամանքները հաստատ մեզ ոգևորվելու առիթներ չեն տալիս։ Պարոն Մեկոյան, եզրափակելով մեր զրույցը, ի վերջո Թուրքիայի նկարտումները Նախիջևանի ուղությամբ շատ ակնհայտ է, պարզ է, իսկ Տավուշի ուղությամբ ինչու էր Թուրքիան այսքան ոգևորվել և նա ի վերջո ցանկանում է դառնալ այս հակամարտության կողմ, թե ոչ, հա, օրինակ ազգային ժողովի Միքայել Խաբակցյան ղեկավարը համոզված է, որ Թուրքիան չի ցանկանում կողմ դառնալ։ Մենք ունենք այդ վտանգը Լեռնային Ղարաբաղի հարցում, թե ոչ։ Ճիշտ ասած, ես հենվում եմ իրական փաստերի, պատմության, Թուրքիայի քաղաքականության երկար տարիների ուսումնասիրության վրա, այլ ոչ թե տարբեր ֆրակցիաների ղեկավարների հայտարարությունների վրա, որոնք մեղմ ասած պրոֆեսիոնալ դաշտի հետ, պրոֆեսիոնալիզմի հետ այս պարագայում որևիցե աղերս չունեն և շատ նուրբ թեմաներ են ու կարելի է ուղղակի խուսափել այդ թեմաների մասին խոսել, եթե դու չես տիրապետում նյուանսներին, իրավիճակին և այլն։ Ճիշտ այնպես, ինչպես այդ նույն ֆրակցիայի այլ պատգամավոր չպետք է բարձր ամբիոնից խոսի լավ թուրքերի մասին, ճիշտ այնպես, ինչպես ուրիշները չպետք է խոսեն փոփոխվող Թուրքիայի մասին, լավը դարձող Թուրքիայի մասին, թուրքերին ներելու մասին և այլն, և այլն։ Եվ այս առումով կարող եմ հաստել, որ Թուրքիան երկար տարիներ ձգտում է դառնալ այս կոնֆլիկտի մասնակից, մեկ որպես Մինսկի խմբի համանախագահ կարգավիճակով, մեկ որպես Ադրբեջանի ավագ եղբայր կամ ստրատեգիական դաշնակից, մեկ որպես այս տարածաշրջանի գերտերության հավակնություններ ունեցող պետություն, բայց այն, որ նա ձգտում է, այստեղ որևէ երկրորդ կարծիք լինել չի կարող, և նրա այս ակտիվությունը հենց այդ իր ձգտումների ապացույցն են։ Ինչ վերաբերում է Տավուշի հետ կապված, ապա կարող եմ ասել, որ դա հարմար պատրվակ ու առիթ էր թուրքական ակտիվացման համար։ Իհարկե, այդ տարածքը, որտեղ հայկական դիրքերն են, ես չեմ ուզում գրավել տերմինը, որովհետև այդ տարածքը հայկական տարածք է, ուղղակի մեր դիրքերի այսպես տեղը փոփոխության հետ կապված այդ տարածքի վերահսկողությունը ենթադրում է նաև այլ կարևոր աշխարհաքաղաքական զարգացումներ կամ պոտենցիալ ունի, որովհետև նաև թուրքերը հատկապես ուշադրություն դարձնում են այդ բարձունքից վերահսկման ենթակառուցվածքների հանգամանքը, դա կլինի նավթամուղ, գազամուղ, ավտոճանապարհ, երկաթգիծ և այլն, և ինչը ունի շատ կարևոր ռեալ քաղաքական նշանակություն, մի կողմից սա էր, մյուս կողմից թուրքական ագրեսիվության համար հարմար պատրվակ էր, և այս երկուսն էլ ըստ էության Թուրքիան շահարկեց, ակտիվացրեց, և ընդամենը օրեր հետո թուրքական մի քանի հազարանոց բանակը Նախիջևանում է, սա է այսպես այս ամենի ռեալ շոշափելի հետևանքը, իսկ հասարակությանը այն մարդիկ, ովքեր պատասխանատու են, էլի ուզում կրկնեմ, չի կարելի հասարակությանը տալ ուղերձներ, որոնք կապ չունեն իրականության հետ և որոնք մեղմ ասած թուլացնում են մեր զգոնությունը, ավելի լավ է այդ մասին խոսեն նեղմասնարիտները կամ քաղաքական գործիչները որոշակի այսպես գիտելիքներ կուտակելուց կամ մասնագետների հետ խորհրդակցելուց հետո չի կարելի պատասխանատու դիրքը ուրեմն նման կերպ օգտագործել, դա մեղմ ասած չի օգնում մեր պետության և մեր պետականության շահերին։ Որն է ձեր տեսլականը Թուրքիայի ագրեսիան հնարավոր կլինի զսպել յուրաքանչյուր անգամ Պուտին-Էրդողան հեռախոսազրույցից հետո, թե այնուհանդերձ սպասենք ավելի լայնամասշտաբ գործողությունների։ Ես չեմ ուզում իհարկե այսպես պանիկայի տարեր տարածել, բայց Թուրքիան
Ռուսաստանի հանգամանքը իրոք ամենակարևոր զսպող մեխանիզմներից է հայ-ռուսական հարաբերությունները եւ մեր պայմանագիրը ամենակարևոր ռեալ զսպող ֆակտորներից է, գործոններից է, բայց միևնույն ժամանակ մենք պետք է հաշվի առնենք, որ Թուրքիան ագրեսիվ ու անկանխատեսելի երկիր է եւ նրանից ամեն ինչ սպասելի է եւ միգուցե նա կարող է գտնել այն ոչ բավարար ամրապնդված հատվածներ ոչ միայն սահմանի, այլև մեր հարաբերությունների ու պայմանագրերի, որը նրան թույլ կտա ինչ-որ քայլեր անել։ Դա ամենաթույլ տեղերից մեկը կարող է լինել Նախիջևանը, կարող է Թուրքիան գործել ոչ իր դեմքով, կարող է գործել Ադրբեջանի դեմքով, կարող է գործել իր մյուս դաշնակից, ահաբեկիչների դեմքով եւ այլն եւ այլն։ Իհարկե մենք մեր ռազմավարական դաշնակցի հետ պետք է մեր հարաբերությունները ել ավելի ամրապնդենք եւ թույլ չտանք տարբեր երևույթներ, որոնք թույլացնեն այդ հարաբերությունները, բայց միևնույն ժամանակ մենք պետք է զգոն լինենք եւ առաջին հերթին փորձենք ինքներս այսպես այնպիսի վիճակ չստեղծել, որ հասնի կրիտիկական, ուրեմն փակուղային իրավիճակների, բայց ավելի լավ է լինել զգոն, ավելի լավ է լինել վատատես, բայց իրատես, քան թե ուրեմն հավատալ ինչ-որ սին երազների և թուլացնել զգոնությունը և բախվել նրա հետ, ինչի հետ բախվեցին մեր նախնիները 100 տարի առաջ։ Շնորհակալ եմ հետաքրքրությամբ։ Շնորհակալ եմ։